Ծովի մակարդակից ավելի քան 2000 մետր բարձրությունից Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի տեխնիկայի տեղաշարժն այս անգամ զննում են Գորիսի պետական համալսարանի ուսանողները։ Բուհի նախաձեռնությամբ են ճանաչողական այցով ձեռնարկություն եկել։ Ապագա տնտեսագետ Ալինան մասնագիտական աչքով է շուրջը նայում, մանրակրկիտ հետևում, հարցեր տալիս, որ հետագայում նախագծային աշխատանքներում հանքաարդյունաբերական ձեռնարկությանը որպես օրինակ դիտարկի։ Կարող ենք դիտարկել, թե շուկայում կոմբինատը ինչ դեր ունի, ինչքան եկամուտ ունի, ինչ ռեսուրսներ է օգտագործում ինքը կոմբինատը իր ընդհանուր գործունեության ընթացքում եւ ընդհանուր ժողովրդին կամ թեկուզ հենց տարածաշրջանին, Հայաստանի Հանրապետությանը ինչ ռեսուրսներով է ինքը կոմբինատը ապահովում։ Գաղտնիք չէ, մարզի թիվ 1 խոշորագույն ձեռնարկությունում աշխատում են նաև բազմաթիվ գորիսեցիներ և զբաղվածության ապահովման առումով Քաջարանից ու Կապանից հետո Գորիսը երրորդն է։ Բարձր վարձատրությունն ու հեռանկարային աշխատանքն են ստիպում ընտանիքով տեղափոխվել, ինչու չէ նաև վերաբնակեցվել Կապանում կամ Քաջարանում։ Այն, որ ինքը մեծ աշխատատեղեր ունի, ինքը շատ մարդ է ապահովում Քաջարանում, այսինքն թե նույնպես մենք ունենք շատ-շատ քաղաքացիներ Գորիսից, որ Քաջարանում են ապրում, աշխատում այստեղ ու բնականաբար այստեղ աշխատելով, այստեղ ընտանիք են ձևավորում, իրանց սերունդներն էլ են արդեն մնում Քաջարանում ու եթե չկենտրոնանամ կոնկրետ պղնձամոլիբդենի կոմբինատի հենց վրա, այսինքն ինքը մեծ աշխատատեղ է ու եթե նման մասշտաբային ինչ-որ բան արվի Գորիսում, Գորիսի համար, մեծ մեծ քանակությամբ քաղաքացիներ կմնան Գորիսում, Գորիսում կապրեն, կաշխատեն։ Ես օրինակ չգիտեի կոնկրետ այդտեղ ինչ ա կատարում, գիտեմ, որ ինքը իմ կարծիքով փոքր գործարան էր, բայց հիմա ապշած եմ իրականում այսքան տեսնելով։ Ու ինձ թվում է, որ հենց նման կոմբինատ լիներ նաև Գորիսում, էլի ինքը շատ լավ աշխատանքի համար լավ հնարավորություն է։ Գորիսի պետական համալսարանի ուսանողները այցելեցին նաև հարստացուցիչ ֆաբրիկա։ Հանքաքարի մշակման գործընթացը փուլ առ փուլ ներկայացվեց տեղում, թե ինչ մեթոդներ են կիրառվում ժամանակակից հանքաարդյունաբերության մեջ ու թե որքան կարևոր է անվտանգության կանոնների պահպանումը աշխատանքում։ Այցից տպավորված են, բուհը ձեռնարկությունից համագործակցության ակնկալիքներ ունի, նշում է ռեկտորը։ Ես վստահ եմ, որ այս այցը լավ նախադրյալներ է ստեղծում հետագա համագործակցությունը զարգացնելու համար Գորիսի պետական համալսարանի և Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի միջև։ Ճանաչողական այցերը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում պարբերական են, ձեռնարկությունը շարունակում է մնալ բուհերի ուշադրության կենտրոնում։